Քանի տարեկան է այսօր անկախությունը? 24. Ինչ տվեց ձեզ անկախությունը? Ազատություն, ազատ մտածելու հնարավորություն և ազատ ապրելու. Քանի տարեկան է? Ինչ տվեց ձեզ անկախությունը? 24 տարեկան. Ինչ տվեց ձեզ անկախությունը? Ազատություն, անկախություն. Ապերիսուրին ճորագիտեք? Ճորագիտեք? Անկախություն. Քանի տարեկանը մեր անկախությունը? Ուր է? Ձեզ կայլիա ձեզ հաստատ? Իհարկե. Ինչ տվեց ձեզ անկախությունը? Ես թեքվեմ հետո ասեմ, հարամսերան։ Գործազրկություն։ Իջևանում, ձեր շանի, ոնից մի լասում։